Ողջույն, 24 թվին շարունակում է աշխատանքը եւ այսօր տաղավարում կզրուցեն քաղաքագետ Թևան Պողոսյանի հետ։ Բարձր պարոն Պողոսյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն հավերժ համար։ Անդրադառնանք Ադրբեջանի կողմից իրականացված վերջին գործողություններին 2 օր առաջ 68-ամյա Վագիվ Խաչատրյան, ով տեղափոխվում էր Հայաստան բուժման նպատակով, ադրբեջանցիների կողմից առևանգվեց, ապա տարան բուժհաստատություն, իբրև թե իրենք են այնտեղ բուժում իրականացնում, եւ այսօր արդեն գլխավոր դատախազությունը հաղորդագրություն է տարածել, որ նրան 20 տարվա ազատազրկում կամ ցմահ ազատազրկում է սպասվում։ Ընդհանուր առմամբ, ինչպես կգնահատեք այս գործողությունները, ինչ են ուզում ասել այս կերպ ադրբեջանցիները, Ադրբեջանը։ Պատերազմ ինչ պետք է գնահատենք։ Այն որ ասում ենք պատերազմը չի ավարտվել, մարդիկ անցնում են, թե չէ, այնպես չի ու մենք փորձում ենք պատերազմը վախացնել, ու միգուցե այս մի դեպքից կհասկանան, որ այլևս որ պարզապես խոսքեր չեն, որ ասում ենք պատերազմը չի ավարտվել եւ նա ամեն օր կարող է այլ ձևակերպում, հա մի օր սահմանին են գրակում, մի օր քաղաքին են գրակում, մի օր մարդ են արևանգում, մի օր ճանապարհն են փակում, հիմա ընդհանրապես պաշարում են Արցախը եւ դա պատերազմական գործողություններ են։ Ինչքան մենք փորձենք ամեն անգամ այլ բացատրություն գտնենք բացինանից, որ թշնամին ունի երկարատև նպատակներ եւ իր երկարատև նպատակները դեպի քայլ առ քայլ գնալու է եւ դա պատերազմի շարունակությունն է եւ մենք sense դրանից արդեն պատերազմում ենք ու պետք է մեր վարքագիծն ու մտածելակերպը ամեն ինչ դրան բերենք դասավորենք, այնքան այս տեսակի դեպքեր են ալնալու։ Հիմա մի հատ փորձեք ինքներդ ինչպես լրագրող վստահեն, որ պրոբլեմ չեք ունենա ժամանակային եւ տեղեկատվական շարք դասավորեք, սկսած ասենք, լավ, դիցուկ վերցնենք դեկտեմբերի 12-ից 22 թվականից։ Քայլ առ քայլ, ի՞նչ ա եղել։ Հիմա երբ որ այն ժամանակ էլ էինք ասում, միջավայր չէին ուզում հավատեն, լավ, դրանից հետո երբ որ ամեն օր ասում ենք սա պատերազմը, պատերազմը շանարկում, հասկանում ենք, որ ամեն օր ավելի ու ավելի դաժան գործողություններ են իրանք փորձում ամեն, որովհետև իրանք ունեն նպատակ՝ վերացնեն հայ ազգը, հայոց պետականությունը, բոլոր տեսակի, եւ չկա այնտեղ տարբերություն, վայ մենք Արցախը վերցնենք եւ մնացած ամենը Երևանի հետևից են գալու, եւ մենք պետք է մեր անկալումը ծավալենք, պատրաստենք եւ այդ պատերազմին կարողանանք ճիշտ գործի կակազմերով հանդրադառնանք։ Մի անգամ կկարողանանք նենց անենք, որ մի օր մեկ էլ պարզ գեղեցիկ ձևով 92 թվականի նման, ասենք, այդ Բերդուրի Միջանցկի այդ կամուրջի կողքի բոլորը վերանան, կազատագրենք այդ ճանապարհ ուրումս, կսկսենք ճշնամիները կսկսի գիտակցել եւ որ նորից արթնացել է հայ ազգը եւ պատրաստ է իր բռնցքով հարվածի եւ իրաթամները ջարդել։ Այդ ժամանակի լուսում մի ռազմական գործողություններ։ Դե դու ասիք ո՞ն եք նա։ Դա միջազգային հանրության կոչերին, որ այդքան անում եք։ Այն օրն է տարակ դեսպաներին հարցրեցիք այնտեղ։ Չափած Կիրակին էլ անցել է այսօր երկու շաբթի, ինչ որ մի բան փոխվել է։ Հակառակը դեսպաներին տարակ այնտեղ հարցրեցիք, հաջորդ օրը Ադրբեջանը մարդ արևանգեց։ Իդեպ վաղուց է խոսում այն մասին, որ ցուցակը կան ունիսկ նշում էր, թե 300 հոգմանձի ցուցակ կա, որ 300 120,000-ի մեկը, բացի դրանից էլ դա Հայաստանից էլ շատ ու շատ անձեր կան, որոնք այդ ցուցակի մեջ են։ Նշում է, որ պատերազմի մասնակիցների նկատմամբ իրանց ընկալման դատապարտելու, ազատազրկելու գործընթացը, իրանց ընկալման մեջ 3 միլիոն ցուցակ կա։ Սփյուռքն էլ հետ 10 միլիոնի ցուցակ ունեն։ Հիմա ասենք, ինչի՞ց պետք է որոշեցիք սենց այնտեղ։ Հիմա եթե դրանից հետո ամեն օր ռոպե 1 ցույց են տալիս, որ նկարը դա չի, այլ մարդա, նույնիսկ այն անունը իրանք ասում են, ու նկարն է ցույց են տալիս, գերեզմանին էլ են նկարը, որ էս է այդ մարդը, բանա փոխելու ձեռքը, 10 միլիոնի ցուցակն է կա։ Այ մենք էլ տենց պետք է ապրենք, որ այդ հասկանանք, չկա վայ իմ անունը ցուցակի մեջ չկա, ինչ լավ է այդ 300 անունը, որ ասում եք, դա ի՞նչ նա փոխ։ Նկատի ունեմ, որ փաստորեն պատերազմի մասնակիցների նկատմամբ հատուկ վերաբերմունք կա եւ այսպես այդ մասին խոսում է նաեւ Ալիևը, որ ազատազրկման գործընթաց է եւ կարող ենք ենթադրել, որ օրինակ եթե սա մարսի համար այդ ենթադրությունը դες պետք, մարդ ասում է 10 միլիոնին կոտորելու եմ, հիմա ինչի ենք մենք իշխուր ենթադրություններ անում, այնց այդ նպատակն է հետաքրում, այ հարցի ձևակերպում եկեք սենց այն դիվանագետին խեղճալու են, բանա, հա, զինվորականին ոչ, կարող ենք ասել, թե մարսի Ադրբեջան այս գործողությունները հետագա գործողություններ են սպասում նման օրինակ։ Հետագա միջազգային հանրության մարտի ասել է գալու եմ Երևանը վերցնեմ, էլի գործողություն ա։ Ինչ աշան մարսի։ Մարսում արդեն։
Կարմիր խաչից մի հատ հայտարություն լսել եք, բացի մտողությունից, թե ասենք Բլինկենը հայտարություն արեց իշխոր, հա, խոսացել է, ասել է, որ երրորդ Բլինկենի հայտարարություններ, որ երրորդ Ռուսաստանի հայտարարություններ, որ երրորդ Եվրոմիության հայտարարություններ. Դե Կարմիր խաչ, Կարմիր խաչ, այդքան ասում ենք, միջազգային կառույցներ որ երրորդ, երբ է ՄԱԿ-ի դատարանի որոշումը կյանքի կոչել. Դե, ասենք, եթե ինքներս մեզ ուզում ենք խափենք, ուից ներշնչենք ինչ-որ սենց բաներ, այդ տենց ապրել ենք որոշով այս նույն անունով. Ադրբեջանի այս համարձակագործությունը ինչով եք բացատրում, որ ինքը արհամարում է բոլոր կարգերը։ Պարտվա հայկական իշխանության եղած գործողությունների հետևանք։ Ով պետք է դեմը առնի Ալիևին։ Ալիևի դեմը ով պետք է առնի, որ Ալիևի իրավարկագիծը կամ մտածելակերպը փոխի։ Ինչու՞ ով է իր իրականն եմ, նա գործող իշխանության չեն, մի համատեղ համայն հայություն է միջազգային։ Եթե մենք գործողությունները չենք անում, ու Ալևը մենակով կարողանում մեզ դեմ ամեն ինչ անի, ասենք, ինչ է խնդիրը, որ ասում ենք, միջև ել, միջև վերջի հայ է, մարդը չի ասել աշխարհի ցանկացած ապրող հայ իմ թշնամինա, այդ մարդու ասած խոսքերն են, չէ՞, ինչ եք մոռացա, ինչ եք ամենօր ցույց տալիս, որ 10 միլիոն հայությանը մարդ ասել է ցանկացած հայ աշխարհի որևէ երկրում ապրող իմ թշնամինա, և ես իմ թշնամու պետք է սպանեմ, գտության գետնենք, ուզում գտնենք, այ հենց որ մենք կսկսենք փոխվել ու հասկանալը, որ մեր թշնամի չի փոխվել ու այդ թշնամու հետ հնարավոր չի պայմանավորվել, հնարավորություն կա պարտադրել, ու դա մեր հայրենի ու պապերի 94-ին արել են, ես պարտադրել կարող ենք, այդ սցենարը կա, պայմանավորվել ոչ, պատմության բամբող շղթան վերցեք նայք, հենց սկսենք դա ընկալել, բայց հասկանանք, որ միակ լուծումը այսօր դրությամբ պարտադրանքն է։ Բայց եթե իշխանության կողմից այդ պարտադրելու և ուժի լեզու կիրառելու որոշումը չկա, և Փաշինյանն էլ ասուլիսի ժամանակ փաստորեն ասաց, որ չի մասնակցելու, եթե Արցախում գործողություններ լինեն, ամեն դեպքում չպատասխանեց հարցին, արդյոք միջամտի Հայաստանը, թե ոչ, ժողովուրդը կարող է ինքնաբուխ այդպես կազմակերպվել և այս գործողությունները, ասինքի ում ասպասում բա, ում հերթական մեկին անունը սենց նշանակենք փրկիչ, որ հետո մի ամիս հետո էլ իրան փախարակենք, լավ 18 թվականը դաշճաղով, լավ չգիտեմ, այ երբ որ ամեն անգամ ասում ենք եկեք մեկին սպասենք, այս մտածում ենք լուսնից են բերելու մեր մոտ այդ մարդը, այն ովքեր որ փորձում են անեն, դրանց հետևից չեն գնում, ինչ ասես բան ենք անում, բայց ինչ-որ մեկին ենք սպասում, ում, ասենք Ջո Բայդենն ա գալու առաջնորդի Հայաստան, թե Պուտինն ա գալու, թե էլ ինչ նոր մարդ ենք սպասում։ Դե բայց այս պահին էլ որևէ գործողություններ մենք չեք տեսնում, իրականացվում է ժողովրդի համախմբելու, ասենք ինչ չեք տեսնում, տեսնելը ոնց ա լինում, բոլորը նայել ենք օրվա ընթացքում, ասում չգիտեմ Արցախում ինչ տարբեր խմբեր ու շարժումներ կան, որոնք փորձում են բանալ, այսօր բանը, թե այն օրը քանի ցույց կա կամ միջոցառում, դե Հայաստանում չէին են, որ Երևանով մեկ տարբեր գրասենյակներ էին փակում, եգիներ կանգներ, ոչ թե 10-10 հոգի մնային, որ հետո էլ ասենք չենք տեսնում, եգիներ կանգնեին, դուք ուզում եք ասեք ինչ-որ մեկ, դա այդ դա արդյոք խնդիր է, ուրեմն իրա մեջ չկա այդ, նստած ինչ-որ մեկին եք սպասում, որտեվ հենց որ լինում է գործողություն, չենք տեսնում, լավ հայակվեն գործողությունը, որը միավորումը, գնում են, ասենք մենք ասենք մի կողմից կարանք ասենք, վայ ինչ լավ էր, որ այս կարճ ժամանակում այսքան հավաքվեց, բայց մյուս կողմից, եթե խնդիրը 10 միլիոն հայության մեջ է, առնվազն այստեղ պետք է 3 միլիոն ստորագրություն։ Բայց նաև մյուս կողմից հասկանալի է, որ ժողովրդի մոտ չկա այդ որոշումը կամ ինչ-որ համաձայնությունը, Փաշինյանի ասած, որ Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչվի, բայց մյուս կողմից է սպասելու բացատրվում։ Մեկը կարող ասի օգոստոս, մյուսը կարող ասի սպասում է ինչ-որ առաջնորդի, մեկը, ամեն մեկը արդեն գտել է իր համար այն հիմնավորումը, որով իրան հեշտ է ապրել ոչ մի բան չանելով, որտեղ այն հրոպեին, եթե քո հոգի մեջ ապրումակցումդ այդ ցավի հանդեպ, որոնք կրում են զրկանքները այսօր արցախցիները հանուն ստեղին լավ լինելու, արթնանա, դու էլ քո բաժին գործողությունդ կանես, կսկսես ոչ թե փնովելու մասին մտածել, ով ինչ արեց կամ չտեսա, այլ կսկսես ման գալը, կամ ոչ կարող է, հենց դու ես առաջնորդ,
Որևէ մեկը, որ նստած սպասում է, կարող է հենց ինքն է այն ճիշտ առաջնորդը, որ բոլորին կհավաքի։ Գործողություն արի։ Հանրության մեջ, այտենց որ նստենք սպասենք, չի լինելու։ Մի բան արեք։ Մեկը մի հատ հարթակի հետ աշխատում, ասենք հիմա նույն ձևի նոր հարթակա ձևավորվում, հա, որ օգնի Արցախի անվտանգության և զարգացման ճակատին աշխատանքներին։ Միտեղ հայակվենա կատարվում, միտեղ այլ ստորագրահավաքեր լինում, արցախցիները իրենց շարժումներն են անում։ Ինչ չի որ մի հատա, երկու հատա, երեք հատա։ Մի հոգի քայլում էր դեպի Էջմիածին, չէ՞, գործողություն է, գնացեք, միացեք ժողովը, եթե ես պետք է նստեմ ու սպասեմ որևէ մեկին, այն ժամանակ ինչ եմ ես մեղադրում ուրիշներին։ Մենք պետք է մի բան ընկալենք, քննադատում են միայն այն մարդը, իրեն թույլ կտա ուրիշի հանդեպ քննադատություն, եթե ինքը վստահ է, որ ինքը մի բան ավել է արել, եթե դու ավել չես արել, դու իրանք էլ չունես քննադատելու անողին, որտեվ անողը գոնե փորձում է, սխալ կստացվի, ճիշտ կստացվի, ինչ-որ մի բան մոտը կան, բայց չի կարելի այդ հազարապես քննադատել ու ասել չկա, ոչ կա, հա, բայց այլ խնդիրը, եթե հարցը հետևյալ ձևակերպեք, որը կցանկանայիք լինի, բավարարը բավարար էլ էր արդյունք կներ, արդյունքը հենց որ չենք տեսնում, ուրեմն որևէ մի բանը բավարար չի, դա էլ արդյունքի գնահատման խնդիրն է։ Այլ խնդիրը այդ է, դու ձեր հարցը ձևակերպեք, ում պարտավորությունն է կազմակերպելու այսօրվա դրությամբ, իշխանությունների, անում են, ոչ, ինչ ա պետք դրա համար անել, վերջում ոնց պտտվի, գալիս է հասնում նույն այդ կետի կողքը, ու բաց դրանից, որ բան չեմ, իսկ կարող է ինձ ինքը հանգիստ ապահով, Արցախ-Ադրբեջանի կազմ ճանաչում, ինչպես է, դե համար նոր ասում եք հայազգը համաձայն չի, եթե համաձայն չի, ուրեմն ինչ անում, եթե ովելավ էլ ինչ ասեմ, նստեք տելևիզորի վրա, նայեք, տեսեք, օրինակ հրեաները համաձայն չէին դատական բարեփոխումների հետ, ինչ արեցին, Ֆրանսիայում մի շոր մի բան է, որ համաձայն չեն ունենում, թե ինչ է տեղի ունենում, դեն դա էլ չէ, ասենք բան այդ թոշակառուների հանդեպ քաղաքականության, հա, այդ թոշակային քաղաքականության հանդեպ ինչ-որ նոր որոշումներ էին անում, որ համաձայն չէին, ինչ արեցին, ոնց ստիպեցին, որ Մակրոնը հետ կանգնի իր այդ որոշումներից կամ ստիպված փոփոխություններ են։ Եթե ժողովրդավարությունները, եթե մեկը ասելու է, դա ոնց է, վաղը մի հատ ինչ-որ օրենք Ամերիկայում ընդունվում, որին համաձայն չանեն, ինչ են անելու։ Ե, ասենք որ մի օրինակը բերեմ, բայց որ ասում ես, վերկացեք սենց արեք, ինչ ասես, մեղադրում են, հանուն է, որ չաշխատում են, չգիտեմ, արձակուրդային բանա պետք է ինչ-որ սենց լինի, այն չէ, մի խումբ ինչ-որ քաղաքը պայքարին է պատրաստում, ընտրական երևույթներին, մյուսը բանան, նստած տեղներից մտողքում է։ Իդեպ տեղեկություն եղավ, որ օրերս ԱՄՆ-ի միջնորդությամբ երկխոսություն է սպասվում Ստեփանակերտ Բաքու և այն Բուլղարիայում հավաքականի ոչ պաշտոնական։ Ստեփանակերտ Բաքու երկխոսությունը կլիներ, եթե լիներ տեղեկություն, որ միջազգային իմաստով Ստեփանակերտը ներկայացնում են Ստեփանակերտի կամ Արցախի Հանրապետության իշխանությունները, Բաքուն ներկայացնում են Ադրբեջանի իշխանությունները, Ալիևի և Արայիկ Հարությունյանի միջև էր հանդիպումը։ Դեռ բացատրությունը չկա, ոչ պաշտոնական տեղեկություն։ Այդ ժամանակ ի՞նչ Ստեփանակերտ Բաքու երկխոսությունը։ ՀԿ-ների կամ դրա համար ինքը իր անունն ունի, ժողովրդական դիվանագիտություն են ասում, որ տարբեր ՀԿ-ների ներկայացուցիչներ կան անում, բայց դա չի նշանակում Ստեփանակերտ Բաքու երկխոսություն, կներեք, դաշ չի։ Կարծում եք Արայիկ Հարությունյանի հետ որևէ երկխոսելու այսպես դուք լսել եք, որ ինքը ինչ-որ մեկը գնալու է միտեղ, հա, Բուլղարիա պետք է գնա։ Դե ոչ պաշտոնական տեղեկություն է, կարող մանրամասները հետո ներկայացնել։ Չէ, եղել են, ինֆորմացիան եղել է, որ պետք է ՀԿ-ներին տանեին ինչ-որ հանդիպման, այն էլ Ադրբեջանը արդեն հրաժարվել է, որ այդ մի հանդիպումն էլ չի տեղի ունենալու։ Հիմա այդ երևում է ՀԿ-ների ներկայացուցիչները, ամեկը իր նաեւ զոր կոմից է երևի ֆինանսավորվել, փորձում է տենց է բացատրի ինչ-որ ձեռքեր, մեղքը գցելով ուրիշ կողմերի վրա, բայց պետք է գիտակցի, որ ոչ մեկ չի դիտարկում ինքը ՀԿ-ի անդամը, հանդամ չի, ինքը հայ է և վերջ Ադրբեջանի համար թշնամի է։ Առասարակ այս երկխոսությունը դուք հնարավոր համարում եք, որ թեկուզ նախագաների մակարդակով այդ երկխոսությունը կարող է կայանալ, եթե ներգրաված է ԱՄՆ-ն օրինակ կամ որևէ այլ դերակատար։ Եթե ԱՄՆ-ը ներգրաված ոչ կանում նույնիսկ այն թղթի վրա գրածը կյանքի կոչը օրինակ, հումանիտար բեռը կարում է տեղացնել։ Հենց որ ԱՄՆ-ին պետք կլինի, ԱՄՆ-ի ինքնաթիռները կտեղ կհասցնեն հումանիտար բեռը։
Բայց ԱՄՆ-ին դա պետք չի, որտեղ իրեն գազը ավելի կարևոր է։ Դուք ուզում եք ասել, Ամերիկայի միացյալ նահանգները ցանկություն ունեն հումանիտար բեռը տեղ հասցնեն եւ չեն կարողանում դա անեն։ Վախենում եմ, որ ադրբեջանցիները իրենց վրա կրակելու են։ Ռազմականի ուղղաթի ինքնաթերներով բերեք։ Նույնը Եվրոպային ա վերաբերում, նույնը Ռուսաստանին ա վերաբերում։ Այստեղ իմ համար տարբերություն չի անում։ Կա այդ միջազգային օրենսդրությամբ ապահովված նաև խնդիր, որ եթե հասկանում ես, որ գալիս է հումանիտար ճգնաժամ և քո երկիրը ցանկանում է դա անել, դու կարող ես պարզապես բեռը լցնես ինքնաթիռները և տանես տեղափոխես։ Ունենալու է հետևանքներ։ Կարող է մի հատ, չգիտեմ, փոքրիկ երկիր ինքնաթիռ ուղարկի Ադրբեջանը, ոնց ասում ենք, երբ է բանանելու, համարի, որ ատամը կծում է մի հատ այդ ինքնաթիռը հարվածի, բայց կան երկրներ, որոնք կանեն և Ադրբեջանը 15 անգամ կմտածի անելուց։ Չեմ ասում չի անի, բայց 15 անգամ կմտածի, դե բնականաբար այդ երկինն է, որ տեսավետի ինքն էլ իր քաղաքականությունն է անել։ Ոնց որ թե այսօր բադրության ոչ մեկի հետ խնդիրը տեղ չի, թե հետ ինչ անելու։ Մուտքը իր խաղերն է տանում Ռուսաստանի դեմ, պարզապես այս տարածքի վրա, այս հետևանքներն են։ Ռուսաստանը այստեղ փորձում է իր շահերը պաշտպանի, արևմուտքի հետ արդյունքներն էլ լսեն։ Այստեղ այլ խնդիր է դառնում, բոլոր այդ աշխարհը եկեք մի կողմ դնենք, մենք ինչ ենք անում։ Այստեղ խնդիրը մերը պետք է անի, որտեղ մենք մեր գործողությունները պետք է անենք, միջև ուրիշներին ասենք ինչ-որ մի բան անելը։ Դե ուրիշները մեկ անել, ինչ էլ անեն, անել են իրենց շահերից։ Դե մեր կողմից արդեն որոշումը կա, իշխանության կողմից, այսինքն մեր կողմից չասեն։ Այդ դա շատ լավ է, որ ուղեցիք։ Դա իշխանության, ես չգիտեմ, ես կետի իշխանության մեջ բարձրել է բոլոր զինվորականները, ամբողջ բանակը այդ վրա կողմնակիցն է, բոլոր ոստիկանները դրա կողմնակիցն, որտեղ իշխանություն ասած բառնել է մի քիչ։ Կա մի քաղաքական կուսակցություն, որը իր ներկայացուցիչները առնվազն հանրային տենցենն է խոսում։ Հիմա այս խոսակցությունը կապում եք, որ ազդեցությունն է ցավ Ադրբեջանի հետագա գործողությունների վրա, որով հետո շատերը ասում են, որ փոխկապակցված եւ ավելի ցեր ազդեցություն ունի։ Ոչ, փոխկապակցված է, հիմնավորումներն է ապահովը։ Դե Ադրբեջանը ինձ դա օգտագործում։ Քանի որ ճանաչել եք, ապա ես էլ բոլոր միջազգային օրինակներից հետելով այդտեղ տեղադրում եմ անցակետը։ Մի քանի անգամ Իվան Դանին թուլա տալիս տանին բերի մարդկանք, մտածում են, թե դե լավ էս քանով էլ բանավ, բայց երբ որ դու նախազգուշ ասում ես, որ սենց ունի սա, այն օրը, երբ որ այս նույն ստուդիայում ասում ես, այն ճանապարհը ադրբեջանցին, որը իր գումարով ասֆալտ է անում, դառնալու է իրենց պլանավորման մեջ արտագաղթի ճանապարհը, ու իրենք դրա համար են ներդրում անում, ոչ թե Արցախի պատ, ինձ ձեռային առնում, հիմա այդ սցենարը եկավ, հասավ տեղ։ Բրյուսելյան վերջին հանդիպումից դուք ինչ կարող եք ասել եւ ինչով եք բացատրում։ Ես հանդիպումը մասնակիցը ասում է, ոչ մի հաջողության չեմ ասել, ասենք ես էլ ինչ ասեմ։ Իսկ ես միջով գնալն էի ասել, որ ինչ ուզում եք արեք։ Պարտված իշխանությունից նոր պարտություններ է միայն սպասելի, որտեղ դա ենք կարողանում բերի։ Այլ ռեսուրս չի ձևավորել։ Այն համար է շրջում եք պարտված բանակցողներին կամ պարտված խաղացողներին։ Ինքնակամ գիտակցված հեռանում է, որ այլ հնարավորություն ընձեռնվի։ Եվ միջև այդ մի պարտվածն է գնալու, նույն ձևի պարտությունները իր հետևից չարելով գալու է։ Ի դեպ, անմիջապես հետո Շարլ Միշելը խոսեց Աղդամով ճանապարհի կարևորության մասին և ողջունում է պաստորեն Բաքվի պատրաստակամությունը, որ այդ ճանապարհը կարող է գործարկվել։ Քարտեզի վրա մենք նայել ենք, դա ինչա նշանակում։ Ճիշտ է, որ Աղդամի ճանապարհ եք ասում, կամ Աղդամ, հասկանում եք, ասենք մնացած քարտեզի հետ, դա ինչա։ Փաշինյանն ասում է, այդ քննարկմանը ինքը չի մասնակցել, որովհետև ինքը մանդատ չուներ այդ քննարկման ճանապարհին։ Ինչ, սենյակից դուրս եկա այդ դրոպեին։ Բացատրություն չտվեց, բայց ասաց, չի մասնակցել։ Դե այստեղ է գալիս խնդիրը, նայեք։ Ես ինքան հեշտ կարամ մանիպուլացնեմ այդ վիճակը։ Ո՞վ էս քննարկմանը չեմ մասնակցել։ Այն ուր է իր։ Այստեղ է գալիս, բայց ի՞նչ բանակցող ես։ Նկատի ունի իր դիրքորոշումը արտահայտել է, որ համաձայն չէ չքննարկելով դա։ Դե դե համաձայն չի։ Միշելը հետո հայտարարում այդ մասին։ Դե այստեղ լավ ասում է, կդառնա դա օրինակ դաս։ Նայեք, հիշում եք մենք մի հատ դեպք եղա, որտեղ ասացին Ալիևն ու Մակրոնը, չգիտեմ ինչ որ բաներ։ Ալիևը ինչ արեց։ Ասաց հաջորդ հանդիպմանը չեմ գնալու։ Մակրոնը պետքա չլինի։ Դե թե համաձայն չես, որ Միշելը բան արի, ուրեմն տենց բաց հայտարարի։ Միչև դուք այդ ամենը չփոխեք, ոչ մի հանդիպում էլ չի լինել։
Ադրբեջանցիները այսօրվա ՀԿ-ի ներկայացուցիչներն ու ասում են 2-3 ադրբեջանցիները ասել են Բրատիսլավայում, որտեղ այդ որ եվրոպացիներն ու ԱՄՆ-ն ՀԿ-ների ներկայացուցիչների հանդիպում էր կազմակերպում, հրաժարվել են կան։ Հիմա ինչ են անելու։ Լինելու է հայտարարություն իրանց կողմից, որ այլ չեն գալու։ Այս դա Ադրբեջանը դա հանգիստանում է։ Ցույց է տալիս նոր դիվանագիտական, որ ասում եք ինչ պետք է անի։ Ինքը գործողությամբ ցույց է տալիս, դե մի անգամ էստեղ արեք։ Մի անգամ էստեղ էդ իրագործեք։ Եթե հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի ասուլիսում, որ ուղղված էր արցախցիներին, ասում էր, որ բավական մեծ գումարներ են տրամադրել, իրենք կարող են բանջարեղեն։ Գումարների շատ մեծ մասը հետ է եկել, դա տրամադրում չի, եւ ես կոչ եմ անում լրատվական ամբողջ համայնքին օգտագործել ամբողջ զինանոց օրենքով ձեզ համապատասխան պահանջել հաշվետվությունը եւ տեղեկությունները, թե ինչ ա եղել այդ գումարի հետ։ Դրանից հետո հրապարակել եւ տեսնել, թե ուր ա գնացել այդ գումարները եւ ինչքան ա իրականում ում գնացել։ Այսօր դա հերթական մանիպուլյացիան է, որը տեղի ա ունենում։ Եվ եթե դրա հետևից չգնան, օգտվի առաջվա ու արկված գումարի հետ որպես ձեռք բերում, պետք է հասկանան, որ պատերազմը եղել է եւ շատ մեծ ֆինանսական խնդիրներ առաջացել։ Դա բնական է, որ շատ ավելի գումար տրամադրվեր, ավելին քան եղել է միջև պատերազմը։ Դա շատ ավելի էլի մակերեսային բացատրություն է, թե ինչի պետք է գումարը գնա կամ չգնա։ Դեռ կա ավելի խորքային գաղափար։ Մենք մեկ տնտեսական միավոր ենք, մենք ինտեգրման գործընթացին ենք գնում։ Ազգի կեսը ասում էր, Արցախը դա Հայաստանի մարզն է։ Հիմա ինչ էր ուզում ասել, մարզին փող տալ մասին էր գլուխով։ Չէ, խորքային խնդիրը այլ դաշտում է։ Այլ բաներ, ինչ որ դուք ասում եք, դա տարբեր արգումենտների հարց է, որը կարելի է մշակել, որ փորձագիտական ձևով տալ, որ այլևս ասել, այս ձեր գումարի մասը, որը մենք ստուգել ենք եւ պարզվել է 140 միլիարդից 120 միլիարդը Հայաստանում է մնացած, էլ մի օգտագործեք այդ թիվը, այսպես։ Ինչ է քաշեշտադրում։ Որ դա ի՞նչ է։ Մինչև որ նեղադրում էր, որ նրանք կարող էին օրինակ այսպես բանջարեղեններ աճեցնել, որ հիմա սովաս չմնային եւ այսպես ոչ ճիշտ կառավարման արդյունքը։ Ինչո՞ւ ասել որ չեն աճացրել։ Ո՞վ ասել որ չեն աճացրել։ Բայց աճացնելը, երբ որ քո հայաթում աճացնում ես, ունես։ Բայց եթե օրինակ աճացրել են 100 կիլոմետր այն կողմ կամ չգիտեմ 30-40 կիլոմետր այն կողմ եւ բենզին չկա, նայես որ աճացրել են ի՞նչ։ Ես կու ասել որ չեն աճած։ Ստեփանակերտում են այսպես հավաքված եւ բնակելի շենքերում են ապրում շատերը։ Այդ այնեք մենք սկսում ենք խորքային ձևով նստել եւ բացատրել խնդիրները։ Քաղաք ասելու ժամանակ Բադրջան աճացնելը ի՞նչ է նշանակում։ Ասենք որտեղ բազմաբնականոն այն շենքեր են, մարդիկ որտեղ պետք է աճացնեն։ Իրանց բաներում, այդ բալկոններում, հա։ Դրա համար տնտեսությունը, որ ձևավորվում է, նաև մասնագիտացում է ունենում։ Այդ սա մանիպուլյացիաները նվիրված է մի բանի մեջ խորացնելու ատելությունը, որ հետո վերջում այդ ատելության հիմա վրա իր իշխանությունը պահպանելու համար եւ որովե մի այլ պարտավորական քայլի ժամանակ, ասես ես ինչ եմ արել, դուք եք համոզում։ Բայց այդ ժամանակ մարդը սկսում է ատել գործողությունը անում, որ օ՜, դե որ հլո տես է, Բադրջան ջան, աճացրել։ Դա աճացնելու խնդիր չի։ Մեկ տնտեսական միավորի ժամանակ Բադրջանները աճում էին այն տարածքում, որտեղ կար, հասնում էին բոլոր տեղերը։ Ուրիշ տարածքը ինչի վրա մասնագիտանում էր, այնտեղ խաղողն էին աճացնում, միտեղ նուրն էին աճացնում, միտեղ ծորենն էին աճացնում, եւ այդ բոլորից օգտվում էին բոլոր մարդիկ, որոնց մոտ օրինակ ծորեն չէր աճում, բայց որևէ խնդիր չուներ, չէ՞, ոչ ծորենի, ոչ ալուրի։ Դե միտեղից միտեղ էին գնում։ Հիմա եթե շատ են ցանկանում, կարելի ասել, կարեք նախքին քարվաճարի բնակիչներին, շատ էին ովքեր որ գնացել են, Լաչինից միջև արաքսել մաս, ասեն տարեկան քանի բերք բադրջաններ աճում իրանց մոտ եւ արդյոք հասցնում էին այդ բերքի քանակը հանձնել գործարաններին կամ վաճառել։ Որտեղ այդ տարածքի վրա այդ մարդիկ դա անում են, հիմա ո՞ր է այդ տարածքը։ Այ այստեղ է գալիս խնդիրը, երբ որ ասում ենք սննդային անվտանգության պարագայում ի՞նչ է պետք անել։ Մենք ունենք դաշտավայրեր, որոնք ունեն մասնագիտացում։ Այդ դաշտավայրի կողքը եթե դու չափահովես,
Մնացած ալբերգերի տեղ հասնելը քո ամբողջ տնտեսական դաշնակցանքը, սպարագեմ, կարաս մեղադրանք ներնշես, ասես ինչի՞ չէ դա արել։ Իսկ մարդիկ իրենց փոքր հողամասներում արել են։ Արել են, բայց երբ որ ստացվել է, որ ինքը պետք է անի, իսկ ջուր չունի, չի դրել։ Բայց ուրիշ դաշտում եղել է, ընդամենը մի քանի կիլոմետր են գոմ, այդ դաշտում բադրջան եղել է, այդ բադրջան ընդեղ էր։ Այդ մարդը ինչի՞ պետք է այդ կյանքով չապրել, դա էր, չէ՞ իր կյանքը։ Այդ ժամանակ այլ խնդիր էր, այդ սցենարները պլանավորում էիք, որ բոլորին բացատրեիք, որ տղիկ ջան, ինչ էլ լինի, չլինի, բայց խնդրում եմ ձեր բոլոր հայատներում, ձեր չգիտեմ սենց բաներում, կամ ամեն քաղաք իր կողքը ինչ-որ մի բան անի, որտեղ եթե այն մեծ հեռավոր դաշտը հանկարծ թշնամին գրավի, մենք պետք է կարողանանք սնունդ ունենանք, սննդային անվտանգության մասին որևէ մի սցենար քննարկվելա, թե չէ։ Իսկ դա էլ կառավարության պարտականությունն է։ Հիմնական մեղադրանքը հավանաբար կառավարությանն էր ուղված, որ իրենք պետք է կազմակերպեին այդ գործընթաց և պատրաստված լինեին։ Եթե ուզում եք Արցախին ասեք, մենք որ Փաշինյանը համար տարբերություն չի անում, որ մի կառավարությանը մեղադրի։ Տեղ կա Ռուսաստանին ամենտեղ մեղադրում, Եվրոպա արևմուտքին մեղադրելու են, ասում եմ Միշելը, հետ ես նույնիսկ դեմ եմ խոսացը, բայց ինքը ասենք, էլի մեղադրանք է, էլի։ Հավ ոչ կոպիտ ձևով, բայց բացատրությունը մեղքը գցել ուրիշի վրա, չէ՞։ Տարավ էլի Միշելն էր այնպես սխալը, որ վերցրեց ու այդ դրա մասին խոսած, իսկ ինքը դեմ էր արտահայտում։ Վերջին ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ շեշտադրեց, որ ինքը Արցախի ճակատագիրը չի որոշելու, բայց այնինչ ինքը հայտարարում է եւ այն ինչ որ սպասվում է, ինչներ Ալիևն ասում է, պետք է թղթի վրա ամրագրվեն։ Արդյոք սա Արցախի ճակատագիրը որոշելու քայլ չէ եւ եթե մենք Հայաստանի ճակատագիրն է, կներեք, եթե մենք ասում ենք, որ Հայաստանը լինելու Արցախը կորցնելուց հետո սխալվում ենք։ Պարզապես երկու իր հետ այնքան բան է, որ ասենք ես ինչի ճակատագիր, այ ինքը կոնկրետ որ մենակով վերցնի ասի Արցախ, այդպես մարդ չկա, որ որոշումը Արցախի ճակատագիրը, որտեվ եթե Արցախին տեր չկանգնես, Հայաստան չի լինելու։ Թե Հայաստանի տեր չլինես, Արցախ չի լինելու։ Այսօր ցանկացած պարագայում իր ամբողջ պարտականությունը այսօր Հայաստանի ճակատագիր որոշելն է, ուզում է Հայաստան լինի, թե ոչ։ Եթե ուզում է, պետք է ամենջանի, որ Արցախ լինի։ Եթե ոչ, Հայաստան չի լինելու։ Բայց դա հակառակ սցենարն է հիմա իրականացվում։ Դե հիմա չգիտեմ ու ինչա թվալու, ոնց է անելու, բայց նորից եմ ասում, նպատակը իր առած գործողությունների երբևէ հարցրել եք բովանդակային իմաստով։ Այ օրինակ մի հատ ձեզ հարսարակ հարց տամ։ Երբ որ ասում են նախկինները թող լուծեին այդ հարցը, իսկ կբացատրեք այդ լուծումը ինչ ա ինքը պատկերացնում։ Որտեղ միջև լուծման բովանդակությունը ես չգրեմ, ես որտեղ իմ ամդայիմ համար լուծման, թե ոչ։ Ալիևը շատ գեղեցիկ օրինակ իր լուծումները գիտի, ասում է Երևանն էլ եմ վերցնել։ Որ իր այդ Երևանի ճանապարհին ինչը խոչընդոտա, անունները տալիս է։ Արցախը, Սյունիքը, Վայոց ձորը, Գեղարքունիքը միջև կգամ հասնեմ։ Քարտեզ եք դրել այ, այս ուսումն ասեմ, մարդիկ որ ասում են նախկինը որը լուծի, կար այդ լուծման բովանդակությունը գրի ասենք, այս պատկերացնում էին, որ սենց բան պետք է լիներ, ու դա նախկինները անեին։ Որտեվ եթե չէ, ես չգիտեմ այդ լուծում բառը ինչ է նշանակում։ Այնքան հարցեր կան, որոնց լուծումը իրաց չլուծման մեջ է։ Հիմա շտապում ենք այդ հարցերը լուծել, որ բայց որ լուծի, ինչն անելու, էլի նորից եմ ասում, նույն։ Բայց ինչի լուծում իրավ։ Դե բովանդակությունը իրան կարան հարցնեն, ո՞րն է այդ լուծումը։ Եթե այդ բովանդակությունը չնկարագրի, ի՞նչ իմանանք այդ ինչ լուծում է։ Ախր ամեն մեկը իր համար երբ որ լուծում բառը ասում է, մյա պետք հասկանա դա ո՞րն է։ Երբ որ ես ասում եմ, ես ուզում եմ տուն առնեմ, այդ տունը պատկերացնում եմ, չէ ինչ է իրանից ներկայացնում։ Գնում եմ մի 100 բաներ եմ նայում, տեսնում հարմարության զբան, որ ասում եմ, այ էս եմ ուզում։ Կամ երբ որ շինարարություն ես անում, ճարտարապետի հետ նստած գծում, ջնջում, բան եք անում, միջև գտնում եք, չէ ինչը անեք։ Այմա ինձ ուզում եմ ասեմ, այդ ինչը անեքը մյա կնկարագրեք, որից հետո ասեք, այ էս էր մեր պատկերացած լուծումը, նախկինը կամ այսօրվանը այս լուծումը չի ապահովել։ Որտեղ հենց պարզ բառերը ասելով և առանց այդ բովանդակությունը դնելով, հերթական գեղեցիկ նախադասությունն է մոտի այդ մանիպուլյացիա անելու իմ հետի մտքի իրական շահերը։ Այդ բոլոր նախադասությունները, որ իրան ասում են հետի մտքի շահերը կար, երբ որ օրինակ վերջի հարցի ժամանակ, եթե ասուլիսի ասած, կթողնեմ, կտեսնեք։ Այ հիմա պետք է ասել, այդ ինչի համար էս այդ թողածը, որնա, այդ բովանդակությունը դա նկարագրի։ Այսինքն ինչ է կթողնի, պայմանագիրը, որը կթողնի։ Ինքը էլ պատասխան չգիտեմ։
Unețele mes paștone. Îmi vor ca oamenii și colegii Ies vor asume cam varcea pe cembelni, cam vana. Ce încune n-a lucam, ies am din el. Da, e ca cadastri tuctul în alnec, s-a ninazul tal caracul. E cadastri tuctul ăla, tale se cum e. Ce chidem? În martie vor asume la Yerevan de lemvesnelu. Alevă ce stor agrele voci mi ban. Ai am rez gurțo obțune în Hangistan. Or chișchi ce ai tam în ceo versnele va Paulu, ber mici efte este numai ideea de mătii madruțuncica, încă dreangă nu mă văcer tuhta stor agrele. Și mi chete este madruțun cu zeva vorbi, ca arțu mi chișcanu ți-am mod. Este să vă vor, hai ați gătit în sparza pe ce gânea pe atunci am meșcori. Asta e dimadruțan, asta e gaopare, escan dimadruțan pe o care o geahnere, ceva vor velen, mi-a încă asumit cica dimadruțan. Că tu nu-mi schimbi nu-mi Tăverul haftelor, ișhansul nu-ți tăvei, știi asta? Mă sunt discuva să roste haul razar avacan, ian ișhansul nu-ți tăvei. Care va nu-mi zevei de martcan, pe lunii veneasen. Ați-mi eta darul. Timațină te ai lezuna hascanum. Jur tăverul sunt eu siriun, et manipulația ne reanume, meg jur tăverul în sens. Jur tăverul sunt ca un canon, hostul meu stă lisi jur. Te am arătat vestea. Chostume ce scătarem, pentru că răzgândirea cantas genes. În ce chostă ți le voci mi-am ținut. În orice ce cerc sunt tot oșac nere barcat să nexene. Vor susta vor atese kis cam bani chostă ți. Văz chostă ți mai pasta tuhte neșchi vor. Ai de tânte să cam blocă cane mi-a să ți zbuce. Mer hîn kis sunt mai ia canu. Mer am panguțean, iev gara parain. Arcer, tiz gara parain arcer, arcer. De Artsakha aselov menk Artsakhi hamar chenk an Hayastani hamar enk et Hayastani nakhntrakan jamanakatvatsum khi Artsakhi harts knark vorotev stegel ka et khorkhayin enk alume vor Artsakha chlni Hayastan chinel do amar etes Hayastani apagayts uzmem khosam da nekaragrem te Artsakhin vonts em pahelu de Artsakh chpayatsi Hayastanis kgori ay amar nakhntrakanum et mtnma etev na mer hayrenik na Mergul e pe nu merg aia. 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 Iscă să le inflația nu ți-a pahel, canelii, banele vor să ne anem. Izda pahele. Nu știu, asta, nai, vor micheti, ți-a spus, că am jur tavare de aia, cum e, ce gidem să-mi spun, am jur tavare, sună, die pe câte să-l. Gânea, asi ce, du, jur tavare, arțahia, arapetuțiun, pe ca gânea, autoritar, fascista, ca în regimul, guiuțiunul, ne-a zis, adul pe geanet, an acces cu, inșpes, și pe schiz mortenul spanen. Dar folul așa cum le-a fost cam eu, alevi am, sunt tișnami. Iran mi-a pnepat că e nevoie, roște haut, sunt cât nevoie, roște iran set formula gătni iar coh caprelu.
որտեվ հազարավոր բան է, այդ դրծես վերացնելն է։ Նա ասենք, երբ որ այդ երկխոսությանն է գոհ, կամ բանակցություններից ոնց այն մանիպուլացնում։ Հայաստանը Ադրբեջանը այդ ուղի երկխոսելուց ինչ որ ունեցել են պարտությունը, չէ՞ եղել։ Բայց հիմա ես ինչ ես գնում Մոսկվայում նստում, կամ Բրյուսելում, կամ Վաշինգտոնում, կամ վաղը կարող է գնանք մի այլ երկրում նստեք։ Ինչի՞ է քեզ այն երրորդ մարդը պետք։ Դուք չեք ուղիղ բանակցում, որ մնաց այն երկուսին եք, խեղճ Արցախին եք ասում։ Դուք զարմանալի է, որ կան մարդիկ, որ դա աջակցում են, և նույնիսկ դա Արցախի սուվերենության բարձրացման հնարավորություն են համարում։ Այո, կա, եթե ճիշտ կազմակերպես։ Եթե ճիշտ կարողանաս դիվանագիտություն վարես, որտեղ ձևավորվի մի սենյակ, որտեղ բոլորը ասեն Արցախի Հանրապետության նախագահ, հրավիրում ենք ձեզ այստեղ նստեք, դուք էլ ստեղ նստեք, այո, բայց դա պետք է միջև հետ անել, դա պետք է կազմակերպել, չէ՞ որ դա ձևավորվի։ Իսկ դրա ժամանակ կարող անեցել լինի, որ դու նաև այլ գործողություն անես, որ այն ճշնամին հասկացա, որ եթե ինքը չգա քո հետ նստի բանակցի, կորուստներ ունենալու։ Որտեղ այն մեկը քեզ դոնց ճշնամի, ամենուր կորուստ է պահում։ Հա, բանակցային սենյակ ձևավորնելա գիտություն։ Եվ այնտեղ պետք է քո այլ ընտրակը տենքան ուժեղացնես, որը մյուս դիմացինն էլ հասկանա ինչի է դեմ մտնում, ու անում, այդ ինչի է Ալիև հայրը հասկանում, և ասում է, դե լավ, ստորագրեք թուղթը, որ այնտեղ գրած լինի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության ուժերի հրամանատար, դու ստորագրի, դա էսը կընդունեմ։ Բայց հիմա ինչու այդ խումբը չի ձևավորվում, ռուս-ուկրաինական պատերազմում եք բացատրում Փաշինյանի ներկայությամբ, նաև ԵԱԿ-ը Միսկի խումբը գործարկելու քայլերը քիչ։ Որտե՞ղ է սովորության սկսվեց արևմուտք Ռուսաստան արճակատումը և բոլորի շահերը ընդհանրապես ըստ տարածաշրջանում։ Բայց մինչև դա սկսելն էլ ԵԱԿ-ը Միսկի խումբը ակտիվություն չէր ցուցաբերում և մեր կողմից էլ կարծես թե այդպես ակտիվ գործընթացներ չեր իրականացվում։ Ես վստահ չեմ, որ ակտիվություն չէ, այլ բաներ, որ չէին հասկանում, թե հայկական կողմը ինչ անում։ Որտեղ ասենք, ինչ պետք է աներ։ Երբ գալիս էին Ստեփանակերտի հանդիպում էին, կամ մեկնում էին Ստեփանակերտի, չի եղել, որ չաշխատեն Ստեփանակերտի հետ։ Մեր կողմից, այսինքն նախաձեռնությունը, մեր կողմից երևի պետք է լիներ, չէ՞, բանը։ Եթե ասում եմ, դես Արցախի ճակատագիր չեմ, ասում եմ, ժամանակ եթե շուտ գրած է, դուք են Ստեփանակերտը գնացեք, իմացեք ինչա դիրքոշում, իսկ կարող է ժամանակ որոշել էիք, որ չէ, Ստեփանակերտը տեղ բանակցում եք։ Մեթե չէիք բանակցում Ստեփանակերտը, մեր զինադատարը ինչի դու ստորագրեցիք, որա տեղ Լեռնային Ղարաբաղ։ Նեք 94 թվականին զինադատարի փաստաթղթի տակ 3 ստորագրությունը, որոնք են Ադրբեջանի, Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության։ Նոյեմբերի 9-ի զինադադար դեկել 3 ստորագրությունը ովքեր են։ Արցախը փոխարինվել է Ռուսաստանով։ Հայաստանով երևի։ Որտեղ այն ժամանակ Ռուսաստանը, որ այդ բանը բանակցում էր, այդ 94 թվականին Կազիմերովի հետ ամբողջ այդ բաները, մեր դա միջազգային հանրության բոլորի կոմից ընդունված ֆորմատով էր։ Մինսկի խմբի ձևա չափի մեջ իր մասնակցություններ։ Հաշվեք այնտեղ չորրորդն էլ դրած, որտեղ այդ փաստաթուղթը բոլորի համար հիմքեր են դա։ Իսկ այդ 4-ից, սենց ասենք, Արցախը կորել է։ Ո՞վ է Արցախի տարածքի հետ կապված խնդիրների վրա Արցախի Հանրապետության ստորագրություն դրել։ Եվ որ Լաչինի Միջանցքը էինք ասում, բայց ասենք, ո՞ւմն էր, ընդ Արցախի Հանրապետությունը, չէ՞։ Բայց ինչ էիք ստորագրում։ Բամնացած ուներ։ Արցախի Հանրապետությանը չէր ակնայի տարածքները։ Ամնացած տարածքները, որտեղ հայ զինվորը կանգնած էր, ու ոտը հետ չէր քաշել։ Դուք ստացվեց, որ այդ տարածքների համար կարաք ստորագրեք Արցախի Հանրապետության, բայց հիմա էլ ասում եք, չեմ եք դերով ենք իրենց համար բանալ։ Ճակատագիրը չենք որոշում։ Ոնց ճակատագիրը որոշելուց հետո ասում եք, էլ չեք որոշում։ Բայց նույնց եմ ասում, այդ ամենի մեջ այդ բոլոր հարցերի եկած դա Հայաստանի ճակատագիրն է, ոնց որ առանձնացնելը ամենահենց սխալն է, այդ առանձնացնելու հենց մանիպուլյացիան էլ իրականության մեջ ամենամեծագույն բացն է, որ այսօր ունենք ու մեզ բերում են առանց բովանդակություն սիրում բարրեր։ Այդ սիրում բարրերի հետևից ընկնում ենք մոռանալով, որ այդ բովանդակության հարցադրումն էլ ես պետք է չա այդ ամեն քաղաքացին։ Այն սկսենք բովանդակության հետևից գնալը, կպարզվի, որ այ տեսնում ենք ինչ-որ շարժումներ կան, օջախներ կան, բանը ու չի գալիս, չեն անում։
Հարցայինա ես նկատի ունենք ընդդիմությունը չի անում, որ դա արտացինը։ Դե հա, հարցային ընդդիմության մասին կարակ դետնան, բայց շատ քիչ միացան շատերը այդ։ Իսկ որ անում էին, իսկ որ անում էին անցած տարի, ի՞նչ արա։ Միացել էին։ Դե հիմա այլ վիճակ է, կարծես թե։ Դե ես մա այն վաղը չմիացանք, այս վիճակը ստացանք։ Հիմա չենք միանում, հաջորդ ամառ ավելի կարևոր ցաներելի, ու մենք պետք է հասկանանք, երբեմն ես ինքս ինձ արթնացնելու։ Այո, ոչ թե նստեմ սպասեմ, որ մեկը գա կողքից արթնացնի մենյակով սենց։ Օյ, արթնացի, ես որ ասեմ, դե լավ, դու ես արթնացի, հետո մի բան, որ ճանապարհից քալ գնաս, որ հիմք ունենամ, ասեմ, այ դու էիր ինձ սխալ տարել։ Շատ ժամանակ այստեղ հենց բանը գաս, որ ես նույնիսկ չեմ էլ կարողանում, երբ որ ինձ արթնացնեն, այս հասկանում եմ ձեր հարցի բովանդակությունը, բայց ուզում եմ տանեմ այդ մտածելակերպի բուն արմատի, բուն, այո, խնդրի արմատին, որ մարդ սկսի նայել, որտեղ մինչև տեղ չնայի, այլ բոլոր գործողությունները լինելու են շատ մակերեսային եւ բոլոր իմաստներով կարող ավելի սխալ տեղեր մեզ տանեն։ Դա համար եմ ուզում, որ դա ձեր հավատքով որոշումը լինի, որ ձեր հավատքով, ձեր արժեքով որոշումը պետք է լինի, որ ես անում եմ մի բան, այլ ոչ թե սպասում եմ, որ ինձ խորհուրդ տան։ Այն տաները պետք ունեն պարտավորություն կազմակերպելու, բայց այն բան, երբ որ պետք է չէ, որ հայրենական պատերազմը լինում մենակ նա չի, որ շուտ մի քանիսը կազմակերպեց, այն մարդու մեջ է, չէ, այդ արտմանում, որ ես պետք է գնամ, այդ կամավորի գաղափարը որտե՞ղ է գալիս։ Իսկ մենք ընկել ենք այն վիճակին, որ մեզ բոլորով սենց հանգիստ մանիպուլյացիաներով բաժանում են, պարակտում են վերում։ Իրան հանդեպ մերս հարցազրույցի տակ էլ աստված գիտի ինչեր կգրեն։ Ու դա որտե՞ղ է գալիս։ Ու չգիտես էլ ֆեյք է գրում, ճիշտ մարդ է գրում իջան։ Բայց գալսան այս, որ բում բովանդակային խնդիրին իրան չի հետաքրում անդրադառնալու։ Քննադատողի դերում են հանդես գալիս մեր կարծիքով։ Էդ էլ ես արդեն ասացի, դա հայտնի ասացված կա, որ դու քեզ թույլ ես տալիս քննադատել միայն այն ժամանակ, երբ որ դու ավելի քիչ ես արել, քան դիմացին ես, դու ինքդ դա ներսում գիտես։ Ու դրա համար որ քո մեջ ինչ-որ արդարացում գտնես, ռեակցիա սկսում է քննադատել։ Որտեւ այդ պարագայում դու քեզ թույլ չէիր տա քննադատել, երբ որ դու մի բան ավել ես արել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Տաղավարում զրուցում եի քաղաքագետ Թեման Պողոսյանի հետ, հանդիպենք։